Պարոն Թաթոյան, Արիներիցյան Պարաթիվի առաջի հարցը գերիներին է վերաբերում։ Եթե անդրադառնանք երեկվա հանդիպմանը Մոսկվայում տեղի ունեցած, ըստ էության սկզբում նշվել էր, որ գերիների խնդրին անդրադարձ կատարվելու է, բայց ըստ էության կարծես միայն տրանսպորտային խնդիրներին է եղել, դրա շուրջ է եղել խոսակցությունը, և գերիների հարցը ըստ էության կարելի ասել նաև շրջանցվել է կամ շատ թերի է բանակցվել։ Արդյոք նաև կա այստեղ մտավախություն, նաև դուք էլ արդարացիորեն նշեցիք Ադրբեջանի ղեկավարության կողմից հոգեկան տառապանքներ նաև մեր ազգին պատճառելու գերիների հարցի ձգձգումը, կա այստեղ մտավախություն, որ Ադրբեջանի նախագահ ունի արդեն կոնկրետ նպատակներ գերիների հետ կապված, այլ այսպես, չգիտեմ, տարածքների դիմաց գերիների փոխանակում և այլն։ Այստեղ դուք արդյոք խախտում տեսնում եք, թե ոչ, և նաև երկրորդ հարցն էլ վերաբերում է դեմարկացիաներին, որտեղ դուք Սյունիքում և նաև Գեղարքունիքի մարզում արձանագրել եք։ Չգիտեմ, միգուցե կա ձեր կողմից այսպես մտադրություն կամ, չգիտեմ, հարթակ, հաշվի առնելով նաև վերջի երկու, այսպես թե հայտարարությունը, թե և նաև այս հանդիպումը, Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանի հետ կապված որևիցե կապ հաստատել և այս խնդիրները հենց անձամբ փոխանցել նրան, կարծես պետական ատյաններից թե Ադրբեջանի, թե Հայաստանի արձագանքները բավականին թույլ են կամ կարելի ասել բացակայում են։ Առաջին հարցը ձեր ամբողջությամբ քաղաքական բնույթի էր, հետևաբար դրան ես չեմ կարող պատասխանել, միայն կարձանագրեմ, որ այն ինչ տեղի է ունենում առհասարակ, դա կարծում եմ իրավական փաստարկների առումով մարդու իրավունքների տեսանկյունից իմացածները նաև մարդու իրավունքների փաստարկները դրանք հաստատում են։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի մարդու իրավունքների այդտեղ, Ադրբեջանը իրական թիվը չի հնչեցնում, մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը չեմ կարծում ճիշտ է հիմա ես իրական թիվ հնչեցնեմ իրավասության ծավալի տեսանկյունից։ Ես ունեմ իմ պատկերացումը, որ իմ թիվը, բայց իմ կողմից ոչ իմ կողմից հրապարակման ենթակա հարցերը։ Մյուսը, դուք ասացիք Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատարի։ Գիտեք, ձեզ մի դեպքով, մի միջադեպով փորձեմ ներկայացնել ինչպես։ Նախ ես պատրաստ եմ, որևէ խնդիր չկա, երբեք այդ խնդիրը, այդ կոմպլեքսը չեմ ունեցել հանդիպելու, իհարկե հանդիպենք, բայց ես միշտ մի պայման եմ ունեցել, որ մարդու իրավունքների հարցերում միջազգային հանդիպումներին, իրենց հետ կլինի հանդիպումներ, եթե Արցախին վերաբերող հարցեր են, պետք է մասնակցի նաև Արցախի մարդու իրավունքների պաշտպանը, որովհետև առհասարակ սա մարդու իրավունքների հարց է, այստեղ քաղաքական ոչ մի հարց չկա, և մարդու իրավունքները տարածքի կարգավիճակը չի նշանակում, մարդու իրավունքները պետք է անտեսված լինեն։ Հայաստանի պարագայում ես իհարկե միշտ էլ որպես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան բացեմ ցանկացած համագործակցության համար, բայց ես ձեզ մի դեպք պատմեմ և դրանով նկարագրեմ վիճակը։ 2020 թվականի մայիսին, երբ ես ազգային ժողով ներկայացնում եմ իմ տարեկան հաղորդումը, մեր պատգամավորներից մեկը, Տաթև Հայրապետյանը, հարց տվեց այն մասին, թե ես ինչպես եմ պատկերացնում իմ համագործակցությունը Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատարի հետ։ Լավ հարց էր բավականի, ես էլ պատասխանեցի, ինչպես որ հիմա եմ պատասխանում, որ պատրաստ եմ ինչ խնդիր կա քննարկում, բայց այն կողմից ցավոք սրտի չունենք մենք արձագանքներ։ Դրանից հետո Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատարը մի լայնածավալ հայտարարություն տարածեց, բաց այդ վիրավորանքներով իմ հասցեին, որ ես կազմակերպել եմ ազգային ժողովում էժանագին շոու, և ասեց հետևյալը, ասեց, լավ, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը, եթե ուզում է, մենք հանդիպենք, ուրեմն ես պայման ունեմ, ինքը պետք է իր քաղաքական ղեկավարությանը գնահամոզի, որ Արցախի տարածքների դեօկուպացիա տեղի ունենա, նոր ես կմտածեմ հանդիպման հնարավորության մասին։ Ես բնականաբար այդ հանդիպումը, այդ հայտարարությանը ինչպես պետք էր արձագանքեցի, ուղարկեցի բոլոր իմ գործընկերներին, միջազգային կառույցներ, ում որ պետք է, հարավելևս մենք ունենք ա բարձր կարգավիճակ, իրենք մեկ կարգավիճակ ցածր ունեն դրանից անկախության, բայց խնդիրն այն է, որ հա, և ինչ էր ասել, և ինչպես նշեցի, ասել էր կմտածի հանդիպման մասին, շատ ներողություն, ես իմ միջազգային գործընկերներին եմ ասում, ասում եմ, կարող է տպավորություն է, որ ես էլ գիշերցերեք չեմ քնում, մտածում եմ իր հետ ոնց հանդիպեմ, մանրամանտ անկախության աստիճանով ակնհայտ ցածր հաստատություն է, և ես, բայց ես հարգանքում եմ վերաբերվում, անձի նկատմամբ, թեև ինքը թույլ է տվել վիրավորանքներ, ակնհայտ վիրավորանքներ իմ անձի հասցեին, ոչ միայն հաստատության, նաև ես ասացի, որ
պատրաստեմ հանդիպման, դրանից առաջ էի նշել, որ ինչ խնդիր է, ցանկացած հարց բացենք, քննարկենք, բայց քանի որ այդ պահվածքը կա եւ դրանից հետո եւս մի միջազգային հանդիպման ընթացքում այդպիսի բաներ իրեն թույլ տվեց, ես աշխատում եմ հիմա միջազգային կառույցների միջոցով, բայց ելի եմ ասում, եթե ցանկությունը լինի, պարզապես իրենց հայտարարությունները գործնություն այնպեսին է դարձյալ առանց անձնական վիրավորանքի եմ ասում, որտեղ ամեն դեպքում այլ երկրի իմ գործընկեր, որպես Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատար է, ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը բարձրացնելու է բոլոր հարցերը, ընդ որում իրենց հայտարարությունները, որ դուք նայում եք, ակնհայտ ադրբեջանական ռոպագանդայի մաս է։ Ես մի անգամ իմ գործընկերներից մեկին կատակովացի, եթե դուք հանեք պաշտպանության նախարարության, դնեք երկու իրար կողք պաշտպանության նախարարության եւ իրենց հայտարարությունը ու վրայից հանեք հեղինակների անունները, կարող է երբեմն նաեւ չտարբերեք, թե այդ հայտարարությունները ում հայտարարություններն են։ Հետևաբար գիտեք ինչ կա, որևէ մեկը մենք մարդու իրավունքների պաշտպանությամբ եմ ես զբաղվում, բայց չի նշանակում, որ մեր անձնական ու ազգային արժանապատվության հաշվին պետք է հանդիպումներ ունենամ։ Այդ պատճառով ես աշխատում եմ միջազգային գործընկերների հետ, ես տեղեկացրել եմ, որ իրենք միշտ հարցը բարձրացնում են փոխադարձ հանդիպումների, ես նույն պատասխանները տալիս եմ, որ մենք այն պայմաններում, որ փորձում են ներկայացնել, բացարձակ անընդունելի է, որովհետև ավելին իրավական մարդու իրավունքների պաշտպանության դիրքերը միայն մեր կողմն է, չհասկացա, ես ինչի պետք է այսպես այդ հարցերը գնամ, մի հատ էլ փորձեմ իրենց նախապայմաններին ընդառաջ քննարկումներ անել։